Քաղաքային իշխանությունները քաղաքապետ Դավիթ Սարգսյանի գլխավորությամբ այսօր այցելել են Ջրմուղ-կոյուղի փակ բաժնետիրական ընկերություն եւ մասնագիտական օրվա կապակցությամբ շնորհավորել աշխատակիցներին։ Քաղաքապետը բարձր է գնահատել ընկերության կատարած աշխատանքը, հատկապես 44-օրյա պատերազմի ընթացքում։ Պատերազմի օրերին առաջացած խնդիրներն ու վնասները հաղթահարվել են 15 աշխատակիցների ուժերով, 60 հոգի էլ մասնակցել է պատերազմական գործողություններին։ Համբասիր աշխատանքի եւ ջրի միջազգային օրվա կապակցությամբ մի խումբ աշխատակիցներ այսօր առժանացել են շնորհակալագրերի եւ ոչ միայն։ Տրվեցին նաեւ հագուստներ քաղաքում աշխատող եւ գիշերային եւ ցերեկային բրիգադաներում ընդգրկված աշխատողների համար։ Գնահատում ենք մեր աշխատողների կատարած աշխատանքը, քանի որ նրանք են շուրջօրյա ջրամատակարարում իրականացնում Ստեփանակերտ քաղաքում եւ բնակչությունը գնահատում է դա։ Այն, որ Ջրմուղ-կոյուղի ընկերությունը իշխանությունների ուշադրության կենտրոնում է, վկայում է նաև նոր տեխնիկան։ Ավտոպարկի թարմացման գործընթացը շարունակական է լինելու։ Պատերազմական գործողությունների ժամանակ Ջրմուղ-կոյուղի փակ բաժնի տիրական ընկերությունը կորցրել է 2 միավոր ավտոմեքենա, որոնց մի հատ կամազ մագնիշի, մի հատ գազ 52 մագնիշի մեքենա։ Քաղաքապետի նախաձեռնությամբ կառավարությունից ստացել ենք մի հատ ուազ մագնիշի կիսա բեռնատար ավտոմեքենա, որը շատ գովելի է, մեզ համար շատ լավ է։ Նաև ստացել ենք 2 հատ այս կատ տեսակի էքսկավատորներ։ Ընկերության տնօրենն ասում է, որ պատերազմի հետևանքներն իրենց մասով վերացված են, աշխատում են ամենօրյա ռեժիմով, օպերատիվ արձագանքում են բնակիչների ահազանգերին եւ բարեխղճորեն կատարում իրենց արջև դրված խնդիրը։ Շնորհակալություն ինձելն գնահատալ պաշտպանարանն։ Դե ախր գործնել հունցասման, ենք միշտ պատրաստ ամեն ինչ անում ենք։ Պարգևատրման արարողություն է տեղի ունեցել նաև Մայրաքաղաքի թիվ 1 զտիչ կայանում։ Պատվոգրերի են արժանացել այն աշխատակիցները, որոնք պատասխանատու են խմելու ջրի որակի պահպանության համար։ Օրվա հերոսներին ասմունքով 2 պարով շնորհավորել են դպրոցականները։ Գոհար Ռուստամյան, Հովիկ Արաքելյան, Օր լրատվական։